Սիրելի համալսարանականներ, 2025 թվականը բավական արգասաբեր էր ԵՊՀ տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի համար։ Այս տարի, ինչպես միշտ, ունեցել ենք արտասահմանյան հրավիրյալ դասախոսներ ֆակուլտետում։ Մեր դասախոսները հանդես են եկել աշխարհի տարբեր բուհերում դասախոսություններով, ուսանողները Erasmus+ փոխանակման ծրագրով մասնակցել են տարբեր դասընթացների, բայց այս ձեռքբերումների շարքում առանձնակի կցանկանայի շեշտել փոխակերպող տնտեսություն միջազգային երկրորդ գիտաժողովի անցկացումը։ Գիտաժողովը երկրորդ տարին անցկացվեց ֆակուլտետում, փաստացի բոլոր նախադրյալները կան, որպեսզի այն ամենամյա և ավանդական լինի։ Այն առանձնանում էր նրանով, որ գիտաժողովի աշխատանքներում ներգրավված էին երկու Նոբելյան մրցանակակիրներ՝ Պոլ Կրուգմանը և Տարոն Աճեմօղլուն, ինչպես նաև գիտաժողովին մասնակցելու համար աշխարհի 17 երկրից Երևանի պետական համալսարան էին ժամանել 40 հայտնի բարձր ցիտում ունեցող տնտեսագետներ։ Օգտվելով առիթից, ուզում եմ շնորհավորել բոլորիդ Ամանորն ու Սուրբ Ծնունդը։ Մաղթում եմ, որ ցանկացած մեր ներդրում իր մեծ ավելացված արժեքը ստեղծի, նպաստելով յուրաքանչյուրիս և մեր երկրի բարեկեցության բարձրացմանը։ Թող 2026 թվականը թռիչքաձև տնտեսական աճի, ֆինանսական կայունության և մարդկային կապիտալի կուտակման տարի լինի։